լինում է Չիլինում, մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարհի բոլոր նորմալ մարդկանց նման ուզում էր ապահով ու լավ ապրել, և վստահ էր, որ իր և իր երկրի հիմնական խնդիրներից էր այն, որ օրենքը ոչ միշտ էր գործում։ Մեր հերոսը մշտապես բողոքում էր նրանից, որ իր երկրում օրինականության պակաս կա, թեև հանուն արդարության պետք է նշել, որ օրինականության պահանջի հետ մեկտեղ մեր հերոսը շատ մեծ վերապահումներով էր վերաբերում այն բոլոր համակարգերին ու նրանց աշխատակիցներին, որոնք կոչված էին հետևելու օրինականության պահպանմանը։ Ինձ մի բնդրի, ոստիկան, ես քեզ համար չեմ, ես չեկամ, դու ինձ ինչքան էլ որոնես, ուրվականիս կհանդիպես։ Նման վերաբերմունքն ուներ պատմական հիմքեր։ Մեր հերոսի պապերը դարեր շարունակ չունենալով պետություն և հետևաբար նաև սեփական օրենք ապրել էին այլ ազգերի պետություններում և ենթարկվել այնպիսի օրենքների, որոնցով առաջնորդվելը չէր կարող բարեկեցության կամ ապահովության երաշխիք դառնալ։ Իսկ նրանք, ովքեր համարձակվել էին խախտել այլ պետությունների օրենքները, բնականաբար դարձել էին հերոս։ Այսպես դարեր շարունակ աշխարհի կյանքի օրենքներ խախտելը գնահատվում էր որպես հերոսություն, ինչը իրավազուրկ ժողովրդի ողբերգությունն էր։ Բայց կար նաև մեկ այլ ավանդույթ, որը մեր միջին վիճակագրական հերոսին շատ ավելի մոտ ու հասկանալի էր։ Դա նախկին մի ավտորիտար կայսրության մեջ տարածված հանցագործության ռոմանտիզացիան էր։ Քանի որ բռնադատվածները կայսրության հիմնադրումից սկսած չափազանց շատ էին, ստեղծվեց մի առանձին ենթամշակույթ, որը բանտերում ու աքսորավայրերում գտնվողների մասին էր։ Կար նաև մեկ այլ պատճառ. սեփականությունը ոչ ոքինը չէր, պետությանն էր, և գողությունն ընկալվում էր որպես ճկուն մտքի ապացույց։ Ճիշտ է, կայսրությունը վաղուց արդեն չկար, բայց ինչպես ասում են, լավագույն ավանդույթները շարունակվում էին։ Какая осень в лагерях, кидает листья на запретку, а я кричу, кричу шнырям, пускай лежат еще недельку. Իրավիճակի ողջ երկվությունն այն էր, որ մեր միջին վիճակագրական հերոսը օրենքի երկիր էր ուզում, բայց համարում էր, որ հանցագործության կամ թեկուզ զանցանքի մասին բարձրաձայնելը և ընդհանրապես իրավապահ համակարգին դիմելը մեղմասած վատարարք է։ Այստեղ մեծ դեր ուներ այդ համակարգի հանդեպ վստահության շատ ցածր մակարդակը, որովհետև շարունակվում էր ավտորիտար փիլիսոփայությունը, օրինակ, որ յուրաքանչյուր քաղաքացի չբացահայտված հանցագործ է, կամ որ իրավապահ համակարգը պետք է պատժի, ոչ թե օրինականությունը վերականգնի։ Սրան ավելանում էին նաև տեղական տնային ավարությունը և կոռուպցիայի դեպքերը, ինչը մեր հերոսին հուշում էր հնարավորինս հեռու մնալ իրավապահներից։ Որ он должен сидеть в тюрьме. И людей не беспокоит, каким способом я туда его упрячу. Вор должен сидеть в тюрьме, верно? Вот что людей интересует. Մեր միջին վիճակագրական հերոսի հասարակությունը շատ հեղեղուկ պատկերացումներ ուներ օրինականության հաստատման վերաբերյալ։ Մի կողմից նա կարծում էր, որ պատիժը միայն ազատազրկումը չէ, վատ վերաբերմունքն է, ծեծը, անմարդկային պայմանները, ընտանիքի անդամների հանդեպ հալածանքը, որոնք էլ իրենց հերթին պետք է հակազդում ծնեին։ Մյուս կողմից չկային նաև ներման ընդհացակարգեր։ Նրանք, որոնք սահմանված էին օրենքով, գրեթե չէին գործում, իսկ նրանք, որ պետք է մշակութային ավանդական լինեին, չափազանց հեղեղուկ էին, ու ստացվում էր այնպես, որ դատապարտվածը կամ պետք է քարկոծվի, կամ պետք է հերոսացվի։ Ընդ որում, բնական է, որ հերոսացումը պետք է լիներ հանուն ժողովրդի, հանուն հայրենիքի և մեղքի իսպառ բացառումով, հետևաբար զղջման մասին խոսելն անիմաստ էր։ Այսպես մեր միջին վիճակագրական հերոսը հայտնվել էր մի իսկական փակուղում, քանի որ ինքնուրույն ոչ մի կերպ չէր կարողանում իրավագիտակից դառնալ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։